Հա, ախպերս, դու գոհ ես հայկական տաքսիների վիճակից։ Չէ, ախպեր, ինչ վիճակ։ Ինչից գոհ եմ, հենա, տենում ես էլի, սա որ աշխատում ենք, հենա տարիֆը տեսար դու։ Մենք բան չի մնում տակը, ինչը մնում է, կամ տոկոսն է գնում, կամ է վառելիքի փող։ Բա ախպերս, մեր հայկական է դուրս եկել, մեջը նաև տաքսի ունի։ Կարաս գրանցվես, համ տոկոսները լավ տալի, համ էլ հիմա 5 հատ հոնք չի խաղարկում, են թազա էլեկտրականներից 900 հատ պատվեր ես անում, ասենք, պլյուս ակցիաներ ունի, գրանցվում ես, վետ քշել քշել է։ Այն էլ կողից կարաս քշես փորձես, համ ավտոյի խաղարկության ես մասնակցում։ Մեկ։ Երկրորդը համ լավ տոկոսներ է տալիս։ Ներկապային ամենալավ տոկոսները ինքն է առաջարկում։ Ընդ էլ մնացածներ շահեցիր ավտոներից մեկը, ինձ էլ ինչ տաս տաս, հա։ Հա, 100%, ախպեր, այդքան ասիր, անունը չասիր, բայց այդ անունը Զեյրո, ախպերս, հիշի, Զեյրո։ Правой.